Այս երեկո կուզենամ մի եւս մի թեմայի շուրջ միասին մտածենք, խորհենք, ասեմ, որ նորից չեմ պատրաստվում ինչ-որ տենց հատուկ քարոզելու, ուղղակի սա իմ խորհրդածություններն են, իմ իջալոց հովիվները պարբերաբար հայտնվում են այդ ալիքի մեջ, մտածելով շատ եկեղեցու մասին, մարտահրավերների մասին, ինչը լիներ, որ լավ լիներ, ինչը չլիներ, որ ավելի լավ լիներ, եւ այս վերջերում եւս մի թեմայի շուրջ եմ մտածել եւ կիսվել եմ եկեղեցու հետ մեր, եւ հավատում եմ, որ այսօր էլ կարելի է այսօր Տերը սրտից դրեց իսկապես ձեր հետ կիսելու այդ միտքը։ Սիրում եմ քարոզներին վերնագրեր դնելու, եւ եթե դեմ չեք, թույլ տվեք այսօր իմ պատգամի վերնագիրն ասել, եւ պատգամի վերնագիրը հետեւյալն է. միամտությունը Քրիստոսում։ Միամտությունը Քրիստոսում։ Ասեմ, որ սա իմ միտք չէ, եւ չեմ փորձել ինչ-որ բաներ հորինել, ուղղակի վերցրել եմ այն, ինչ որ արդեն իսկ Աստվածաշնչի մեջ կա։ Երեկել եմ խոսել Կորինթացիների եկեղեցից, այսօր էլ կխոսեմ Կորինթացիների եկեղեցից, բայց թույլ տվեք, մինչև որ կանցնեմ Աստծո խոսքը կարդալու, մի քանի կարևոր մտքեր կիսվեն ձերեցիրներս։ Ես վստահ եմ, որ հոգևոր կյանքի մեջ արժեքներ կան, առանց որի հոգևոր կյանքում հնարավոր չի երկար գնալ։ Մենք կարող ենք հոգևոր կյանքը արտաքնապես պահել, ցույց տալու, որ մենք կներեք այս բարի համար, միգուցե այդքան էլ հարիր չի հոգևոր բաներից խոսելուց այդ բառն ասել, բայց սա մեր սոցիալական կյանքում օգտագործում ենք, մանավանդ Ռուսաստանում այդ բառը շատ օգտագործվում, թերևս դա անգլերեն բառը, կարող ենք մեզ ցույց տալ, որ մենք հոգևոր տրենդի մեջ ենք, բայց իրականում կան անփոփոխ արժեքներ, առանց որի մենք երկար հոգևոր կյանքում չենք կարող մնալ։ Եվ վստահ եմ, որ առանց այդ անփոփոխ արժեքների հնարավոր չէ Աստծո մարդել մնալ։ Առանց այդ արժեքների հնարավոր չի ծառայել եկեղեցում։ Առանց այդ արժեքների հնարավոր չէ անգամ ընտանիք պահել։ Առանց այդ արժեքների հնարավոր չէ սովորական քրիստոնեական հարաբերությունը պահպանել որպես քուր եւ եղբայր։ Եվ այդ արժեքներից մեկը, որի մասին որ ես ուզում եմ խոսել, հենց դա է՝ միամտությունը Քրիստոսի մեջ կամ Քրիստոսում։ Թույլ տվեք ձեր հետ միասին այլ երկրորդ Կորինթացիների 11-րդ գլխի 2-ից եւ 3 համարները միասին տեսնենք, ինչ ասում Պողոս առաքյալը։ Վասնզի, ձեզ համար նախանձավոր եմ Աստծո նախանձավորությունովը, որովհետև ձեզ մի մարդին նշանեցի, որ մի սուրբ կույս կանգնեցնեմ Քրիստոսի առաջին։ Գուներ եղբայրներ, Պողոսը ցանկանում էր, որ իհարկե խոսքը կարդացի, բայց ես գիտեմ, որ դուք Աստվածաշունչ կարդացող եկեղեցի եք, բայց այնուամենայնիվ հիշեցնեմ, այս խոսքը Պողոսը գրելուց, եթե դուք նայեք ամբողջ կոնտեքստը, երկրորդ Կորինթացիների ինչու՞ չէ, Պողոսը կոչ անում, որ իրեն հավատարի մնա Կորինթացի եկեղեցի։ Հավատարի մնա, անգամ համարցակվեց ասելու, նմանվեցեք ինձ։ Սա բավականին լուրջ համարցակություն էր, որ առաքյալն ասեց, նմանվեցեք ինձ։ Եվ ես հավատում եմ, Պողոսը նպատակ չուներ, որ Կորինթոսի եկեղեցին կպներ իրեն, իր շուրջը հավաքվեր, ինքը դրանով փորձում էր եկեղեցում պաշտպանել դրսի հարցակումներից, որպեսզի եկեղեցին հավատարի մնա, եւ դրա հետ զուգահեռ ինքն ասում է, ես ձեզ նշանեցի որպես մի կույս։ Ես վստահ եմ, երբ որ Պողոսն ասում էր, ես ձեզ նշանեցի որպես մի կույս, ինքը շատ լավ հիշում էր, Պողոս առաքյալը շատ լավ գիտեր Եսայա մարգարեության 62-րդ գլուխը։ Ինչ է գրած այնտեղ 5-րդ խոսքում։ Ասում է, արդարև, ինչպես երիտասարդն է ամուսնանում կույսի հետ, այնպես էլ քովորթիները կամուսնանան քեզ հետ։ Ես վստահ եմ, որ Պողոսը դեռ այդ ժամանակից գիտեր, որ Աստծո նպատակն է, որպեսզի Իսրայելը որպես մի երիտասարդ ամուսնանա իր հետ։ Այդպես գրված է, Մարգարեն ասում է, այնպես էլ քովորթիները կամուսնանան քեզ հետ, և ինչպես Փեսան է ուրախանում հարսով, այնպես էլ քո Աստվածը կուրախանա քեզանով։
Սա իմանալով կարծես Պողոս առաքյալը շարունակում է Եսայա մարգարեի ծառայությունը. Պահի Աստծո ժողովուրդը մի կույսի նման եւ նշանի եւ թվում է թե Պողոսը երբ որ այս խոսքերը գրում էր ուզում էր ասել ինձ հաջողվել է Կորինթացիներ ձեզ նշանել բայց նշանել դեռ չի նշանակում լինել ամբողջությամբ հարս դեռ ճանապարհ կա Կորինթացիներ դուք պիտի անցնեք դեռ բաներ կա որ դուք պիտի անեք որ հասնեք հարսանիքին ես Հիմա իմ միջնեկ աղջկան հիմա պիտի գնամ եւ նշանեմ, բայց հետաքրի խորհուրդներ եմ տալի իրան։ Ասում եմ, բալես մինչեւ ամուսնանալդ քո նշանված դա դեռ չի նշանակում հարս լինել։ Պողոս առաքյալը անհանգիստ էր Կորինթացիների եկեղեցուն, ասում էր, լսեք, ինձ հաջողվեց ձեզ նշանել, որպես մի կույս, բայց ինքը դրանով ուզում էր ասել, որ ձեզ պետք է դեռ ճանապարհ անցնել, դուք դեռ չեք վերջացրել ձեր գործը։ Սիրելի վերածնուն եկեղեցի, սիրելի քաղցր եկեղեցի Աստծո, մենք դեռ ճանապարհ ենք գնալու։ Մենք դեռ չենք վերջացրել մեր պատերազմները։ Մենք դեռ չենք վերջացրել մեր ասպարեզում գնալը։ Մենք դեռ բան ունենք անելու։ Դրա համար ես էլ Պողոսի խոսքերը կրկնելով ուզում եմ ասեմ. Ձեզ, ձեր ավակները, ձեր հովիվները ամեն ինչ անել են, որպեսզի այս եկեղեցին նշանվածի պես լինի որպես մի կույս Քրիստոսի համար, բայց ամբողջ նպատակը մեկն է։ Դուք դեռ ճանապարհ պիտի գնաք, եւ այդ ճանապարհի ամենագլխավոր արժեքներից մեկը սա է, խնդրում եմ ուշադրի լսեք։ Ես երկար չեմ խոսելու, բայց այս մտքերը կուզենամ մնա ձեր սրտի մեջ։ Չլինի թե որ կորցնեք ձեր միամտությունը Քրիստոսում։ Չլինի թե որ կորցնեք միամտությունը Քրիստոսում։ Գիտեք, կրկնում եմ նորից Եսայա մարգարեության 62-րդ գլխի 5-րդ խոսքը, երբ որ ասում է, ինչպես երիտասարդն է ամուսնանում կույսի հետ, այնպես էլ քովորթիները կամուսնանան քեզ հետ, այս խոսքերը վկայում է նրա մասին, որ Պողոսը մտահոգություն ուներ Կորինթոսի եկեղեցու համար, որ նշանել էր Հիսուսի հետ, բայց մտահոգ էր, որ չլինի հանկարծ Եկեղեցին չհասնի իր նպատակին, ինքը դրանում շատ մտահոգ էր։ Եվ Պողոսն ուզում էր ասել Կորինթացիներ, դուք ընդամենը նշանված եք, բայց ձեզ դեռ հասնել է պետք։ Ինչ վտանգ էր տեսնում, ուզում եմ այս հարցը նորից տալ, կրկնում եմ պատասխանը նորից, որ չլինի թե կորցներ միամտությունը Կորինթոսի եկեղեցում, որը ձեռք էր բերել Քրիստոսում։ Եկեք բացանենք նույն 2-րդ Կորինթացիների 11-րդ գլուխ Եվ նայենք 3-րդ համարը։ Բայց վախենում եմ։ Հələ տեսեք, ես չգիտեմ դուք երբևից եմ մտածել եք թե չէ ինչ կատարվեց Ադամի եւ Եվայի հետ։ Բայց Պողոս առաքյալը Ադամի եւ Եվայի հետ կատարված, երբ որ Սատանան խոսեց նրանց հետ եւ համոզեց, որ պտուղը վերցնեն, որը պիտի չանեին, ինքը դրա մեջ տեսնում է տեսեք ինչ, ասում է, բայց վախենում եմ Մի գուցե ինչպես օծը խորամանկությամբ խապեց Եվային, ինչ խորամանկություն էր օծի խորամանկությունը, ինչով խապեց, ինչ արեց խապելով, Պողոս առաքյալը դա համեմատում է միամտությունը կորցնելու հետ, ասելով, որ չլինի թե օծը խորամանկությամբ խապեց Եվային, Այնպես էլ ձեր միտքը ապականվի այն միամտությունը, տեսեք ինչ էր կատարվել դրախտում։ Բանից պարզվում է, դրախտում նրանք կորցրել են միամտությունը, որովհետև Պողոս առաքյալը զուգահեռ է տանում եւ ասում է, այնպես ինչպես որ նրանք խափվեցին, չլինի որ դուք էլ խափվեք, կորցնելով ձեր միամտությունը, որ կա Քրիստոսի մեջ։ Մտածեք սիրելիներս, մենք շատ ես դեմ չեմ բոլորեն լավ վարկածներին, տարբերակներին, որ տարբեր կողմերից բացատրություններ կա, աստվածաբանական մոտեցում կա, լիքո օժանդակ գրքեր կա սրա վերաբերյալ գրած, բայց հստակ Պողոս առաքյալն ասում է. Այնինչ որ կատարվեց դրախտում, դա նման էր, որ մարդը կորցրեց իր միամտությունը Աստծո մեջ։ Կորինթացիներ, չլինի որ դուք էլ կորցնեք ձեր միամտությունը Քրիստոսում։
բնագրում, ես գիտեմ, որ դուք օգտվում եք սիրելիներս, օգտագործվում է այս բառերը, միամտություն բառը, պրիամատա, ռուսերենում ուղիղ լինել, պրաստատա, հասարակ լինել, իսկրինս, անկեղծ լինել, բեզիսկուստվինս, հայերենում դա ոչ արհեստական, բնական եղեք, ուղիղ եղեք, անկեղծ եղեք, չեսնս, պրիամադուշ է, ռուսերենից եմ ուղակի վերցրել, հայերեն դեռ չեմ հասրել թարգմանել, պրիամադուշ է, այսինքն ուղիղ սիրտ ունենալ, երկյակի չեմ ես, ես ինչպես որ քո հետ խոսում եմ, ես այդպիսին եմ, այնպես չի, ինչպես որ ես քո հետ խոսում եմ, քո հետ խոսելուց հետո ես գնում եմ, ուրիշ ձև եմ խոսում. Ես չգիտեմ, եղել է տենց դեպք, թե չէ, երբ որ խոսում ես մեկի հետ, խոսում ես, և պատահական մոռանում է հեռախոսը անջատի։ Ու այդ խոսակցությունը եղել է տունը, մորանում է հեռախոսը անջատի, դու էլ, սենց ինչ-որ երկնքից համարձակություն ագալի, դու էլ չանջատես։ Ու դու լսում ես մի բան, ու հասկանում ես, որ այն ինչ-որ հիմա քո հետ խոսվեց հեռախոսով, ոչ մի կապ չունի ուղիղ լինելու հետ, անկեղծ լինելու հետ, միամիտ լինելու հետ, նույնը լինելու հետ, երկյակի կյանք չունեցող մարդու հետ դա կապ չունի։ Ու դու եղել ա սիրելիս հետ ձեր տենց, իսկ եղել ա, որ դու ես մոռացի անջատես։ Ու դու հետո փորձել ես արդարանաս, վա, ես այդ ախր նկատի չունեի, դու ուղղակի դրա նախաս սկսում եմ, փորձում եմ, հազար տեսակի անկյուններից բացատրում եմ, բայց եղել ա արդեն։ Ուղիղ եթերը չլիներ, մի հատ բան կպատմեի։ Հաստատնեց կուզեի, որ չլիներ, բայց համենայն դեպս, հասկանում ենք սիրելիներս, հաջորդը ասում է, իմիջալոց Քրիստոսում միամիտ լինելը կապված է միարժամանակ հյուրասիրության հետ։ Եթե դուք բնագիրը մի քիչ ուսումնասիրեք, Քրիստոսում միամիտ լինելը միարժամանակ կապված է հյուրասիրության հետ։ Գիտեք, մենք ազգովի պարծենում ենք մեր հյուրասիրությունով, բայց անկեղծ ասեմ, հիմա էլ այդքան էլ այդպես չի։ Հիմա էլ այդքան էլ այդպես չի։ Ուրեմն, շատ չկանգնեմ սրա վրա, բացատրությունների վրա, գլխավոր գաղտնիքներից մեկը, առաջի դարի եկեղեցու, տեսեք սիրելիներս, մենք ո՞ր եկեղեցու մոդելն ենք վերցնում մեզ համար, որպես լավ եկեղեցի, որպիսի ընդօրինակենք ինչ-որ մի բան։ Երբևիցե մտածել եք սրա մասին։ Ես հավատում եմ, որ լավագույն օրինակը, դա կարող է լինել Գործ Կառաքելոցի առաջի դարի եկեղեցին, լավագույն օրինակը, բայց երբ որ մենք տեսնում ենք, օրինակ ինձ համար իսկապես այդպես էլ կա, մի գուցե չեք կիսում իմ կարծիքը, բայց ինձ համար դա լավագույն օրինակն է, որ կարելի է թե վատը, թե լավը վերցնել ընտեղից։ Գործ Կառաքելոց երկրորդ գլխի 42-ի 47 համարում տեսեք ինչ է գրած։ Եվ միշտ հետևում էին առաքյալների վարդապետությանը, հաղորդությանը, հացի կտրելին, աղոտքներին, և ամեն, դուք ես լայերթականությունը նայեք սրենես, ինձ ասում են, ինչու ես որ եկեղեցում վաղ չկա։ Դուք նայեք շարունակությունը, մինչև որ ամեն անձի վրա վաղ կգար, դրանից առաջ, ասում է, հետևում էին առաքյալների վարդապետությանը, հաղորդությանը, հաց կտրելուն, աղոտքներին, և ամեն անձի վրա վախ եկավ, Աստվածային վախի մասին է խոսում։ Շատ հրաշքներ, նշաններ էին գործվում, դուք ես հերթականությունը պիտի հաշվի առնեք 100%։ Առաքյալների ձեռով, և բոլոր հավատացյալները իրար հետ մեկ տեղ էին,
Եվ ամեն բան հասարակած ունեին, ապրանքները եւ բոլոր բաները ծախում էին, բախշում էին ամենին, ում ինչ բան որ պետք է լինում, ամեն օր միաբանությամբ տաճարում էին լինում, հաց էին կտրում տներում, ուրախությունով եւ սրտի միամտությունով կերակուր էին ուտում մեկը մյուսի հետ։ Ես հավատում եմ, որ սա այնքան կարևոր է, որ հենց առաջի դարին եկեղեցու ձևավորման ժամանակ, սիրելիներ, տեսեք ինչ ասում, Սուրբ Գիրքը հատուկ շեշտում է սրտի միամտությունով։ Իսկ ուրիշ ինչ կարող է լինել հաց ուտելուց, եթե ոչ սրտի միամտությունով։ Կարող էր այդքան էլ միամիտ իրար այդ հաց կտրել չլիներ, որ իմ այդ հաց են ուտում, բայց այդ հաց ուտելուց իմ սիրտը ուղիղ չի իմ եղբոր հետ։ Մենք մի եկեղեցում իրար հետ աղոթք ենք անում, բայց իմ սիրտը ուղիղ չի իմ քրոջ հետ։ Մենք միասին մի եկեղեցում պատգամ ենք լսում, բոլորս էլ ասում ենք ամեն ճշմարտությանը, բայց դուրս են գալի ինչ որ բան կա իմ մեջ, իմ դրացու, իմ դիմացինի նկատմամբ։ Քուրերեք պարներ, սա նշանակում է, որ միամտությունը Քրիստոսում, միամտությունը եկեղեցում, անկեղծ, եթե ինձ հարց տաք, ամենամեծ մարտահրավերներից մեկը որն է եկեղեցում, ես կասեմ, վտանգված է միամտությունը Քրիստոսում։ Գիտեք, սերներս, ես նկատել եմ, որ շատ հաճախ մենք աստվածաբանությունով մեծացնում ենք մեր ուսերի վրա դրված Աստծո կողմից գլուխը։ Բայց միշտ է, որ մեր ներսի սիրտը այդքան էլ մեծանում է մեր աստվածաբանության հետ։ Ինչու? Որովհետև ես կարող եմ ունենալ լավ աստվածաբանություն, բայց չունենալ միամտություն Քրիստոսում։ Հարազատները, սա սարսափելի լուրջ խնդիր է դրված եկեղեցու առաջ։ Կարող է մեր մոտ այդ խնդիրը, սերներս, ես հենց ոգևորված խոսում եմ, այստեղ այդ բանը չկա, նորից եմ կրկնում։ Բայց միամտությունը Քրիստոսում, միամտությունը եկեղեցում, այսօր ամենավտանգված բանն է։ Գիտեք, Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ երբ որ քո եղբայրը քո հետ ազատ է, ասում է հանկարծ այդ ազատությունը, այսին բարերով եմ ասում, ներողություն եմ խնդրում, կասկածանքի տակ չդնես հանկարծ։ Ես այնքան վստահ պիտի լինեմ, որ ես քո հետ, քո մի եկեղեցու մեջ, քո հետ խոսելիս, հանկարծ իմ ու քո զրույցը հետո չփոխվի ուրիշ բանի։ Բայց դրա համար պիտի լինի միամտությունը եկեղեցում, միամտությունը Քրիստոսում, հեսա մենք կոնկրետ կետեր կնայինք, բայց սա շատ կարևոր է հարազատներս։ Դիստանցիա բառը ոնց հայերեն կարելի ասել, եթե բոլոր դեր հասկանում եք դիստանցիա, հա, դուք նկատել եք, որ եկեղեցում տարօրինակ դիստանցիա կա մարդկանց մեջ։ Ես չեմ վստահում ես մարդում, ես անգամ, գիտեք, ես հավատում եմ, որ Սատանան սրանից շատ էլ է օգտվում այն աստիճան, որ կարող է մարդկանց տկարության առիթը վերցնելով օգտագործի։ Ինչ ես գնում քո հովիտ կիսվում, խոստովանում, բա որ քո գաղտնիքները իմանան։ Ես հիմա այստեղ Աստծո մարդկանց եմ տեսնում, որոնց պատմությունները լսելով ես գիտեմ խոստովանությունը ժամանակին ինչպիսին ա եղել։ Ասեք տեսնեմ, սիրելիներ, իրար խոստովանությունը եկեղեցու մեջ հիմա ուր ա հասել։ Գիտեք ամենամեծ պատճառը այս ամենի մեջ ինչն ա։ Միամտությունը կորցրելու պատճառը։ Իհարկե, ես հլ դեռ կգամ այն մտքին, որ Պողոս առաքյալն ասում ա Քրիստոսի մեջ միամտություն, մենք դեռ կգանք դրան, դա ինչ ա նշանակում։ Բայց տեսեք, առաջի դարի եկեղեցին, սիրելիներս, փայլում էր միամտությամբ իրար հետ հաց կտրելով։ Դուք կհիշեք Դավիթի որդիների պատմությունը, երբ որ Թամարը լլկվեց։ Հետո կհիշեք, որ եղբայրը խնջույք ա կազմակերպում։ Եվ այդ խնջույքը կարծես թե սիրո, եղբայրական խնջույք պիտի լիներ, բայց ետևում դրդապատճառը սպանությունն էր դրված, վրեժը,
իրավիճակը ես կստեղծեմ այնպես, որ ցույց կտամ, որ սիրո խնջույր կա, բայց ես կհասնեմ իմ նպատակին։ Սա շատ վտանգավոր մտնոլորտը, որ կարող է ներխուժել եկեղեցու մեջ, ծառայողների մեջ, քույր եղբայր հարաբերությունների մեջ, դեռ չխոսեմ ընտանիքի մեջ, դեռ չասեմ բարեկամների մեջ, որ խնջույքը, որը պիտի լինի սիրո խնջույք, այնինչ դա ծառայում է, որպեսզի մարդասպանը հասնի իր նպատակին։ Ես ծառայող բան եմ ասում, ո՞նց սիրելներս, գրված է, նա, ով որ ատում է իր եղբորը, նա մարդասպան է։ Դուք բա ի՞նչ եք մտածում հարազատներս, բա ինչպիսի մարդասպանություններ են տեղի ունենում այսօր այս լոյալ, հումանիզմով լեցված երկիր մոլորակի մեջ, ատելություն ինքը իրենով արդեն մարդասպանության պես մեղք է։ Եվ Աստվածաշունչն ասում է, որ վախենում են, Պողոս հրակյալը Կորինթացիներ, ասում է, լսեք Կորինթացիներ, այո, ես ձեզ նշանել եմ մի կույսի նման Քրիստոսի հետ, բայց վախենում եմ մի բանից, որ դուք չկորցնեք ձեր միամտությունը Քրիստոսում։ Միամտությունը Քրիստոսում։ Միգուցե այս պատմությունը լսել եք, ուրեմն մի խումբ մարդիկ մի օր ճաշում են, ես փորձել եմ հայերեն գրեմ, որ ռուսերեն բառեր քիչ օգտագործեմ։ Հա, ճաշից հետո որոշում են, որ բոլորը մի բան ասմունք են, վեր կենան մի հատ ասմունք ասեն, միգուցե լսել եք այս պատմությունը, բայց իմ դուրը շատ եկել, նրանց համար ով չեն լսել, հետաքրքիր կլինի։ Երբ որ ասում են, ով ինչ ասմունք կունենա, մի հանրահայտ դերասան ոտքի է կանգնում, եւ սենց հռետորական, դրամատիկական, ինչ-որ մի հատ դերասանական արվեստի իր ողջ շքեղությամբ կարդում է 23-րդ սաղմոսը, «Տերն իմ հովիվն է»։ Ու շարունակում այս սաղմոսը։ Եվ հետաքրքիր է, որ սաղմոսը կարդելուց հետո սկսում են բարձր ծափահարություններ, որովհետև այնքան դրամատիկական, այնքան դերասանական դրսևորում կար։ Գիտեք չէ, սիրելիներս, տաղանդը 10 դերասանին, մի օր աղջիկս ասեց, «Պապուզ, մեզ լաց եմ»։ Լուրջ եմ ասում։ Ասեց, «Մի վարկյան համբերի»։ Ասեց, «Ու չգիտեմ ինքը ինչ արեց, մեկ դենամ անկեղծ աչքերից արդյունքների կաթիլերա կաթում»։ Չհասկացա։ Ասում է, «Պապ, ես սովորել եմ ոնց անեմ, որ երբ ուզենամ լաց եմ»։ Ես ասեցի, «Տեր Աստված»։ Հա, բուջուր աղջիկս այ միջալոց ասեմ, մեծերը հլը չեն հասրել այս քոքված դառնալ, հիմա այս թազած։ Ասեց, «Ու սկսեց լացել»։ Ես ասում եմ, «Ո՞նց»։ Հետո սկսեցի YouTube-ներով մի քանի տեղեր նայել դերասանների արվեստի մասին, փաստորեն իրան շատ լավ սովորեցնում են ոնց անեն, որ լաց են։ Ու այս պատմությունը, սա իրական դեպք է, սկսում է 23 սաղմոսը կարդալ և մարդիկ սկսում են շատ ուժեղ ծափարել, ցնցվել։ Եվ այդ հետո մի հատ նորից մարդ է վեր կենում և սկսում է հանգիստ, շատ լուր, սկսում է սաղմոս 23-ը շարունակել, ինքն էլ է սկսում կարդալ այդ նույն սաղմոսը։ Երբ որ սկսում է այդ պահին կարդալ, մարդիկ սկսում են քմծից հաղթանալ, «Ով այս, ես ինչ ձևով ա կարդում»։ Սենց հետո, բայց վերջում մի հետաքրիր բան ա տեղի ունենում, մի հատ մեծ լռություն, որն ավելի տպավորիչ էր, քան ցանկացած ծափահարություն, լռություն տիրեց, երբ նա արտասանեց իր վերջի խոսքերը։ Պատմությունն ասում է, այնուհետև դերասանը թեքվեց դեպի նա և ասեց, «Պարոն, ես գիտեմ այդ սաղմոսը, իսկ դուք գիտեք ովին»։ Հիմա կասես միամտություն ինչ կապ ուներ քո պատմության հետ։ Քուրեր եղբայրներ, երբ որ մենք կորցնում ենք մեր միամտությունը Քրիստոսում, դադարում է ճանաչողության պրոցեսը մեր տիրոջ, մեր հովի և մեր Աստծո հետ։
Եվ մենք մտածելու բան ունենք։ Երանի այն եկեղեցին, որի ծառայողական թիմը կրում է Քրիստոսի միամտությունը իր թիմ մտնոլորտի մեջ։ Բայց դու չես հասկանում, ժամանակը խոսում ես, դու չգիտես ինքը հետո քո դիմացինը ինչ անելու քո խոսացածի հետ։ Լավ, հասկանում ենք սիրելիս, որ աշխարհում կարելի է չվստահել։ Բայց երբ որ արդեն գալիս է պահը, որ այդ կուլտուրան չակերտավոր կարող է մտնել ճողոպրել եկեղեցին, որ այնքան մենք լարված լինենք իրար հետ, որ էլ չվստահենք, սա շատ լուրջ է։ Ես նորից եմ ասում, վստահ եմ, որ այստեղ տենց բան կարա չլինի, բայց ես տեսնում եմ, մեր մոտ կար այդ խնդիր եղնի, եւ մենք պետք է շատ զինված լինենք։ Եվ ասեմ ձեզ, որ միամտությունը դա Սուրբ Հոգու պարգևը չի միաժամանակ, այնպես չի, որ այդ պարգևը գալիս է եւ դա դուն ես, դա որակ է, բնավորություն է, որ ես պիտի ձևավորեմ իմ մեջ, ես պիտի աշխատանք տանեմ, որ այդ միամտությունը իմ մեջ զարգանա եւ բարձրանա։ Գուրեր եղբայրներ, եկեք մի քանի կետեր վերցնենք եւ ես կամած-կամած կմոտեցնեմ ավարտին, բայց մի քանի կետեր կա, որ ես ուզում եմ նայենք, քանի որ այդքան էլ քարոզի կերպով չեմ մատուցում ձեզ, եկեք խորենք իրար հետ, նայենք Աստծո խոսքը։ Գաղատացիների գրքի 3-րդ գլուխ առաջի խոսքում, առաջի կետը, որ ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ, այսպես է. Աստծո խոսքից այն կողմ տեսնել եւս մեկ ապրելակերպ։ Հենց որ ես Աստծո խոսքից այն կողմ մի փոքր ապրելու ձև եմ տեսնում, գայթակղեցնում ես, սկսվում է պրոցեսը, երբ որ ես կորցնում եմ միամտությունը Քրիստոսում։ Ես ուզում եմ ինչեւ որ կկարդամ Գաղատացիների գիրքը, հստակ մի հատ հասարակ ճշմարտություն ասել. Աստծո խոսքից այն կողմ կյանք չկա։ Չկա կյանք Աստծո խոսքից այն կողմ, սիրելիներս։ Եթե կա կյանք, դա Աստծո խոսքի մեջ է։ Հիսուսն ինքն ասեց, այն խոսքերը, որ ես խոսեցի, դա հոգի եւ կյանք է, հավատացողը պիտի ասի ամեն։ Հոգի եւ կյանք է։ Բայց ինչ հատ տեղի ունենում, սիրելիներս։ Կարծես, կա եւ կյանք Աստծո խոսքի մեջ, մարդկանց կյանքերին, որ նայում ես, հասկանում ես, որ մարդիկ կարծես թե, օրինակ, ինձ ասում են, սենց արտահայտություն կա։ Գործը գործ, հավատքը հավատք, եղբայր ջան։ Իրար հետ կաշխատենք, բայց պայմանը սա է։ Գործը գործ, հավատքը հավատք։ Ես ասեմ, սիրելիներս, ես այդ պայմանին այդքան էլ համաձայն չեմ։ Այսինքն, գործի մեջ կարող է գործել ուրիշ պայման, գործը վերջացնելուց հետո շորերը փոխվում են, հակնում ենք հավատացյալի շորերը ու սկսում ենք գործել հոգևոր արժեքը, չի կարող տենց բան լինել։ Մեր արժեքները հավիտենական արժեքներ են, սիրելիներս։ Աստծո խոսքը որպես արժեք, եթե այսպես կարելի ասել, ինքը ամփոփող արժեք է, գործի տեղն էլ, եկեղեցում էլ, տունն էլ։ Մի հատ բան պատմեմ։ Ուրեմն գնում եմ, էլի հեռախոսի հետ կապված, շատ հետաքրքիր այդ պատմությունը, տնից դուրս ենք եկել, կնոջս հետ գնում ենք, շնորհակալություն արտավազ ախպեր, ես հլը չեմ հասցրի կարդամ, ուրեմն ճանապարհին գնում ենք պաշտամունքի, մեկ էլ զանգ եկավ, վերցրեցի, ալո, բարև ձեզ, զանգողը ինձ ծանոթ էր, անունը գրած էր, ես ինչ, ոտ, չասեմ, ով, մեկա դուք չեք ճանաչ, որ ասեմ էլ, մի խոսքով, վերցել եմ, ալո, ձայն չկա, բայց ուրիշ ձայն եմ լսում, չեք պատկերացնում, ուրեմն, ընեն ձայներ ա գալի այդ տնից, ես հասկանում եմ, որ էսա շատ հնարավոր է, դաժե ֆիզիկապես իրար վնաս հասցնեն, հոգևորներ են, Աստծո ջան, ասում եմ, էսի ու հեռախոսի մեջ լսած սենց գնում եմ, քնարիկին ասեցի, արի հետ գնանք իրանց տուն, ես մտածում եմ, որ պիտի գնանք իրանց տուն, քշեցինք, հասանք իրանց տուն, դրան զանգը տվեցի, դուրը բացեց, ասեցի, այսպես է ասում Տերը,
սկսեցի պատմել, ինչ է կատարվում իրանց հետ, իրանք է ծառայող են, ընտանիքի մեջ, ընեզ բաներ է կատարվում։ Բայց որ դուրը բացվեց, դուք չեք պատկերացնում, ասես ոնց որ հրեշտակներ մեզ դիմավորեին։ Ասում եմ, կարող է, ծամգողի տուն չեմ գնացել։ Չէ, բայց ես գիտեմ, որ հաստատ իրանց տուն եմ գնացել։ Ու բանից պարզվեց ինչ, հետո փառք տիրոջը հարթվեց ամեն ինչ, ինչ որ խոստովանության պահի հասանք, բանից պարզվում երեխեն պատահական սխմում է իմ համարը, որովհետև ռուսերենում իմ տառը Ակոպով է գրում, ա տառը, առաջ բան է, ցուցակների մեջից, այդ վերևի, պատահական երեխեն կնոպք են սխմում ու, գիտեք ես իրանց ինչ ասեցի, ասի հարազատս, ախր հոգևոր կյանքը տարբեր է լինում, չի կարա հոգևոր կյանքը տարբեր լինի, եկեղեցում մի կյանք, տունը մի կյանք, գործի տեղը մի կյանք, թաքուն տեղը, որ ինձ ոչ մեկ չի տեսնում, մի կյանք, քուր երեխաներ, եկեք համաձայնվենք, Աստծո խոսքը անփոփոխ է, նա հավիտենական ճշմարտություն է, նա նույնն է, նա փոփոխության չի ենթարկվում, եւ ուղղակի գիտեք ինչ է լինում շատ ժամանակ, մենք մեր միամտությունն ենք կորցնում տենց մտածելուց, հաով է ինձ տեսնում, որ, ինձ ով է տեսնում, հա ինչ հիմա պաշտանունքը բրծավ, ով գիտի ես գնացել եմ տուն, իմ հեռախոսը բացել եմ, բաներ եմ նայել, ով է ինձ տեսնում, նա, նա, նա ծածուկի Աստված է, Գաղատացիների գիրքն ասում է, ով անմիտ գաղատացիներ, ով կախարդեց ես, որ ճշմարտությանը չհնազանդեք, որոնց համար աչքերի առաջին նկարագրվեցավ Հիսուս Քրիստոսը խաչված ձեր մեջ։ Հաջորդ տեղում ասում է Կորինթացիների գրքի մեջ, բայց շնորհակալություն Աստծուն, որ ամեն ժամանակ մեզ հաղթողի անուն Քրիստոսումը եւ իր գիտության հոտը մեզանով հայտնվում է ամեն տեղ, որովհետեւ մենք Քրիստոսի անուշ հոտն ենք Աստծո առաջին փրկվածների մեջ, փրկված կորացների մեջ, ոմանց համար մահվան հոտ դեպի մահ, ոմանց համար կյանքի հոտ դեպի կյանք, այս բաների համար ով բավական կլինի, որովհետեւ շատերին պես չենք, որ Աստծո խոսքը խարդախում ենք։ Կա այստեղ որ ձերքը կարող է բարձրացնել դեպի Տերը եւ ասի Տեր, ես քո խոսքը ոչ մի տեղ չեմ խարդախում։ Ժորժ ջան, կա այստեղ։ Ոայ։ Կան մարդիկ, որ Աստծո խոսքը չեն խարդախում, սիրելիներս, եկեք մեր ձերքը բարձրաց, փառք Տիրոջը, մենք նրա խոսքը չպիտի խարդախենք։ Հա, այ հովի մոտը ցե բոնսա սենց յուղում են չորտեղերը։ Աստծո խոսքը ես չեմ խարդախում, բայց չեմ խարդախում, որովհետև ես շատ միամտորեն հավատում եմ, որ նրա խոսքից ընկում կյանք չկա։ Գիտեք սիրելիներս, մենք մենակ մեր ազգում ես բառը ունենք քոքված։ Տերը պահի, որ ես քոքված հավատացյալ չդառնամ, միամտորեն, մինչև վերջ, հավատամ, որ նրա խոսքից ընկում կյանք չկա, կյանք չկա։ Այս վերջերում մի հատ եղբոր կռիվ եմ հիշում, իր առետ կռվում են, այն մեկն ասում է, լսի, ախր Պողոս առաքյալն է գրել, այն էլ ասում, Պողոսը շատ բան արել, հավատացյալ է։ Ինձ կռիվն եմ լսում, Պողոսը շատ բան, իհարկե այնտեղ ինքը ավելի վատ բառ օգտագործեց, ես չեմ կարա այդ բառը, Պողոսը շատ բան արեց, ես հետո սկսեցի, լավ, մտածում եմ, ինչ կարա պատճառ լինել, որ այդ մարդը Սուրբ Հոգով մկրտված, ջրով մկրտված է, ինչ կարա մարդուն բերի հասցնին աստիճան, որ ասի, հալավ դի աստվածաշունչ, այ մար հոգնեցիք դուք էլ ձեր աստվածաշունչով, հասկացանք էլի, գիտեք մարդիկը ոնց որ տենց ուզենա, դե հասկացանք էլի, հոգնեցիք, էլ ուրիշ կյանք չկա, ուրիշ կյանք չկա էլ, չկա էլ ուրիշ կյանք, կա մի հատ կյանք, որի անունը Հիսուս Քրիստոս է, դրա համարն ասեց, ես եմ կյանքը, ես եմ ճշմարտությունը, ես եմ ճանապարհը, եւ ես եմ հարությունը, եւ եկեղեցին պիտի ասի, չկա, եւ դրա համար պետք է այն միամտությունը սպահեմ, որ չկա, նրա ճշմարտությունը անխախտ է։ Հաջորդ բանը, որ կարող է գողանալ մեր միամտությունը Քրիստոսում, գիտեք ինչն է սիրելիներս,
երբ հրաշքները ավելի են կարևորվում, քան թե Քրիստոսը։ Խնդրում եմ, մտածեք սրա մասին, սա շատ կարևոր է, այսօր այս են տենդենսներն են, որ եկեղեցում շատ առկա են արդեն, շատ ժամանակ, մարդկանց համար եկեղեցու գալը իրա հրաշքի ստանալ ավելի կարևոր է։ Որտեղից են վերցրել ես միտքի, իմ իչալոց իրենց, ասում եմ հիմա, այս ժամանակներում, բայց դա հնուցել է եկել, Հիսուսը զգուշացրեց դրա մասին։ Ինչ ասում, Մատթեոս 24-23-ն ասում է, այն ժամանակ, եթե մեկն ասի ձեզ, ահա այստեղ է Քրիստոսը, լսի, ձեր եկեղեցում հրաշքներ են կատարվում, հա մեր եկեղեցում գիտես ինչ հրաշքներ է կատարվում, մի օր մի ընտանիք կար, բաժանված էին երկար տարիներ, իսկապես երկար տարիներ, 3 տարի և ավելին, ամուսին եկավ մեր եկեղեցի, հետո սկսեցինք հետաքրքրվել, իմացանք, ովա, Տեր օրդին շատ ուրախ ենք, որ եկել ենք, բայց ասեցի, Տեր Աստված, ինձ կուզեմ այս ընտանիքը միանա։ Հետո սկսեցի ուսումնասիրել, որտեղ է իրաքին, հայտնաբերեցի, որ ինքը մեկ այլ ուրիշ եկեղեցի է գնում, խաբար արեցինք, ասի, կուզենանք, էլի հանդիպենք իրար հետ, զրուցենք, այդ կինը, որ եկավ, իրանք բաժանված են, ամուսինը նստած է, կինը նստած է, ես եմ իմ կինը, էլի երկու հոգի էլ կան, չէ, քնարիկ ուրիկ, եթե չեմ սխալվում, ասեցի, ինչպես եք, ուզում եմ խոսք բացեմ, էլ դեռ խոսքը չվերջացած, ինձ ասեց, ձեր եկեղեցում դևեր քշում են, բաժանված է, ճիշտ ասած, վերջերս դες դևեր չէին քշել մեր մոտ, չէ, հիշում, որ, չէ, ես կոմ չեմ սիրներս, քշեք ինչքան ուզում եք, եթե կան, բայց որ չկան, փարթիրոջը, ասեց, դուք դև քշում եք, ահա, ասի քշում ենք, արի, արի, կանչեցի, 3 տարի բաժանությունից հետո, այս հրաշքները միացան իրար, դրանից հետո իրանց տղան ապաշխարեց և դարձավ իմ փեսան։ Քուրի լեղ պայրներ, կեսցես մի հատ բան ասեմ, երբ որ հրաշքներ ավելի են կարևորվում, քան թե Քրիստոսը, Հիսուսն ասում է Մատթեոս 24-22-ում այն ժամանակ, եթե մեկն ասի ձեզ, ահա այստեղ է Քրիստոսը, կամ այնտեղ չհավատաք, որովհետև սուտ Քրիստոսներ, ուշադրություն լսեք, սուտ Քրիստոսներ, սուտ մարգարեներ վեր կկենան, մեծ նշաններ և հրաշքներ կտան, մինչև որ, եթե կարելի լինի, ընտրվածներին էլ մոլորեցնեն, իսկ ընտրվածները ովքերն են, այդ են մարդիկ են, ովքեր միամտություն ունեն Քրիստոսում, ես հավատում եմ, որ ընտրվածները ունեն ես որակը, միամտություն Քրիստոսում, ասում եք կգա ժամանակ, որ հրաշքներ կանեն, մեծամեծ հրաշքներ կանեն, որպիսի, բայց մինչև այդ ասում է, սուտ Քրիստոսներ, սուտ մարգարեներ, Քուր երեք պարներ, սա էլ է վտանգավոր տենդենց, որ գողանա մեր միադմտությունը, երբ որ մենք հրաշքները և Հիսուսին, սկսում ենք համեմատել, ես ասեմ ձեզ սիրելներս, թող մեր եկեղեցում լինի միայն Հիսուսը, թող մեր եկեղեցում մեր ընտանիքներում լինի միայն Հիսուսը, որովհետև դրանից մեծ հրաշք, այլևս չի կարող լինել մեր կյանքերի մեջ։ Երորդ բանը, որ ես տեսել եմ, երբ են հավատացյալները կորցնում իրենց միամտությունը, ես կամաց-կամաց վերջացնում եմ արդեն, երբ են կորցնում իրենց միամտությունը Քրիստոսում, իհարկե նորից եմ ասում, կետերը շատ են հարազատներից, այնպես չի, որ ես վերջի ճշմարտության կայաննեմ, դրանից են կողմ էլ դուք չեք մտածել, մտածեք, բայց մի բան էլ կա, որ ես ուզում եմ հատուկ շեշտեմ, երբ հավատացյալները տեսնում են մարդիկ մեղք են գործում և պատիժ չկա, պատիժ չկա, ձեր շատ ծանոտ Սաղմոս 72-ի մեկից մի հետաքրքիր Սաղմոս կա, կուզեմ կարդամ և սրանով կամաց-կամաց մենք գանք ավարտին, ասում է իրավի, որ Աստված բարի է Իսրայելի համար, ու տեսեք սրաներս, հետաքրքիր մի հատ արտահայտություն անում,
սրտով ուղիղների համար։ Եվ սա պատահական չի, որ ասապ հես բարերն ասում է։ Սրտով ուղիղների համար։ Ինչու՞։ Հեսա որ շարունակությունը կարդանք, կտեսնենք, որ ասապը նկատել էր, որ ինքը կորցնում է իր սրտի միամտությունը, իր սրտի ուղիղ լինելը կորցնում է կամած-կամած նայելով որոշակի բաների։ Եվ շարունակության մեջ ասում է. Քիչ էր մնացել, որ ոտքերս ծրվեին և բան չէր մնացել, որ իմ գնացքը սահեր։ Քիչ էր մնացել, որ ես հավատքի մեջ սկսեի տկարանալ, քիչ էր մնացել, որ արդեն էր եկեղեցի չեմ ուզում գամ, ինչ որ բան ա եղել, արդեն ես կամած-կամած հավատացյալներից խուսափում եմ, քիչ էր մնացել, ես սկսել եմ արդեն աստվածաշունչ քիչ կարդալ, սկսել եմ իմ ծածուկ սենյակ այլևս չմտնել, ինչ որ բան ա տեղի ունեցել, սավուղ ներողություն, ասապն ասում է, քիչ էր մնացել, որ ոտքերը սահեին, ինչու, ինչ էր տեղի ունեցել, ասում եմ, որովհետև, նախանձով լցվեցա հպարտների վրա, ամբարիշների խաղաղությունը տեսնելից։ Լնայք ինչ ասում, ամբարիշտը խաղաղության մեջ։ Այն ինչը, որ հիմա շատ քաղցր քույրեր, եղբայրներ կարող են գայթակղվել, տեսնելով անհավատ մարդկանց, մարդիկ, որոնք անգամ ամբարիշտություն են անում, բայց խաղաղության մեջ են, թվացյալ։ Ասում է, ես տեսա, նախանձս լեցվեցավ իմ մեջ, որովհետև ասում է, չորորդ խոսքում լնայիք ինչ ասում, նրանք ցավ չունեն։ Ես հավատացյալ լինելով եսին ցավերով եմ անցնում, նայում եմ նրանց, ցավ չունեն։ Շարունակությունը լսեք, և մինչև իրենց մահը ցավ չունեն, նրանց մարմինը փափուկ է, նրանք մարդի նեղության մեջ չեն, ուրիշ մարդկանց հետ չեն տանջվում, սրա համար ամբարտավանությունը վզնոցի պես պատում է նրանց, բռնությունը զարդարանքի պես ծածկում է նրանց, նրանց աչքերը պարարտությունից դուրս է գալիս, իրենց սրտի խորհուրդների պես են կենցաղավորվում, ծիծաղում են, չարությունով բռնություն խոսում, բարձրիցն են խոսում, իրենց բերանը երկնքումն են դնում, բայց նրանց լեզուն երկնքի մեջ ման է գալիս, սրա համար նրա ժողովուրդ այստեղ է դառնում, լիությունով ջուր են քամում իրենց համար և ասում են, Աստված ինչպես գիտե, գիտություն կա արդյոք բարձրալի մոտ։ Եվ ասապը սա տեսնում էր, չգիտեմ, կարող է իր հարևանն էր, դրա համար էր տենց մոտիկից տեսնում։ Ցանկապատ էլ չկար, ամեն օր առավոտն արթնանում էր, ինքը իր անձը խրատում էր, բայց իր հարևանը իր ամբարտավանության մեջ ոչ ցավ ուներ, խաղաղության մեջ էր, ըստ ասապի, հիվանդություն չուներ մինչև մա, մարմինը փափուկ էր, ահա սրանք են ամբարիշները, որ հաջողակ են աշխարհումս և ավելացնում են հարստությունը, և ասում է, ես ինձ ասեցի, իրավ, որ իմ սիրտը իզուր տեղն եմ սրբում և իմ ձեռքերը սրբությամ լվանում, տեսավ ու հանկարծ միամտությունը սկսում է կորցնել։ Ոնց, այմարդ լավ էլ անհավատիտ ամուսնացավ, ինքն էլ սկսեց եկեղեցի չգալ, լավ էլ ապրում են, ես ամուսնացել եմ եկեղեցում, երկար տարիներ երեխա դեռ չեմ ունենում, կամ իմ ամուսնության հարցը չի լուծում, սա ոնց ես հասկանամ, չեմ ուզում կենց հաղավորեմ շատ սիրելներս, դուք ինձանից լավ գիտեք, բայց այս ամենի մեջ մի կարևոր վտանգ կա, որ մենք պիտի դրանից զգուշ լինենք, չկորցնեք ձեր միամտությունը, մենք պիտի հավատանք, մեկ է, այն ինչ որ Աստծո կամքի մեջ է և նրա խոսքի մեջ, դրանից այն կողմ ոչինչ չի կարող լինել մեզ համար լավ բան։ Եվ ասմա ձերքերը սրբությունով լվանում է, ամեն օր տանջվում եմ, խրատվում եմ, ամեն առավոտ, եթե ասեի, թե ես էլ նրանց նման խոսեմ, ահա քովորդկանց ազգին նենգություն կան է, ես միտ քանի որ իմանամ այս, սակայն դժվար էր իմ աչքերի առաջին, մինչև որ Աստծո սրբության տեղը մտա։ Ունդեղ դուք կարդում եք, որ Աստված նրանց մի հեշտ տեղ է դրել սահելու համար։ Քուրեր եղբայրներ, չեմ ուզում էլ երկարացնել, ամենակարևոր միտք է այս մտորումների, խորհրդածությունների, որ ձեր հետ կիսվեցի, սա էր, երբեք չկորցնեք ձեր միամտությունը Քրիստոսի մեջ։ Սա որպես կոչ,
ձեր փոքր եղբայր, ուղղակի թողնում եմ ձեր մտքի մեջ մնա երկար ժամանակ, չկորցնեք, անգամ երբ որ անբարիշտը հաջողվի ձեր կողքին։ Մենք հաջողակ ենք նրանով, մենք բավարարված ենք նրանով, մենք երջանիկ ենք նրանով։ Եթե սրանից հետո մեզ էլ ոչինչ չտրվի, նա մեզ բավարար է, օրհնյալ լինի նրա Սուրբ անունը։ Եկեք ծափարենք եւ փարտանք նրա անվանը, կանգնենք ոգքերի վրա սրեններս։ Ամենակարող Աստված, շնորհակալ ենք քեզանից, գթառատ, ողորմած, որ այսօր իրավունք ես արել այս ճշմարտության հետ առերեսվելու, նորից կրկին հիշելու, վերանայելու, նայելու մեր ներս Աստվածին, մեկ ուսումնասիրելու, հարց տալու, արդյոք մեր Աստվածաբանությունը մեզ պահել է մեր միամտության մեջ, թե մեր Աստվածաբանությունը գողացել է մեր միամտությունը Քրիստոսում Տեր։ Ձեռքերս բարձրացնում եմ քո սուրբերի հետ միասին եւ ասում եմ. Տեր, դուր ինձ այն ճշմարտությունը, որ ինձ կպահի միամտությունում Քրիստոսի մեջ Աստված, դուր ինձ այն ճշմարտությունը, որ ինձ քո ետևից կտանի մինչև վերջ, որ երբ որ գա պահը, կանգնեմ քո աչքերի մեջ, նայեմ, դու էլ ինձ նայես եւ ասես, ապրես, բարի եւ հավատարիմ ծառա, խնդրում եմ քեզանից, պահիր մեզ եւ դու փառավորվի մեր կյանքի մեջ, քո որդի Հիսուս Քրիստոսի անունով եւ Քրիստոսում միամիտ եկեղեցին ասեց, ամեն, ամեն։ Տեր օրհնի ձեզ հարազատներս, խնդրեմ արտավազ եղբայր։